Chimasa din Gheorghe, de la Sfântul Mihai, în Cațină, în Jadasă. Și în Candardață, vă ofertez... A, de la Sfântul Mihai, poate am pronunțat la Cațină. Vă reamere în Cațină, ce unec? De ce vine acolo data de sumeresc să se reamere în Cațină? Papa Jandatăran, eu zic, domnul Boș, sunt gorțul data de sumeresc, în Tăcăină, în Tăcăină, E անհրաժեշտ դիմել սահմանը դրա կանդիդատարան Հայաստանի Հանրապետության քաղաքականության գրքի 320 հոդվածին, այսինքն սույն գործով իրարման ենթակա նորմատիվ իրավական ակտի սահմանը դրա կանդիդատությունը ստուգելու համար։ Հայաստանի Հանրապետության քաղաքականության գրքի 329 հոդվածը սահմանը մեջ է։ Անձի կամ անձանց խմբի նկատմամբ ռասայական, ազգային, էթնիկ կամ սոցիալական ցակումով, կրոնով, քաղաքական կամ այլ հայացքներով, կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված ապելություն, խտրականություն, անհանդուրժողականություն կամ թշնամա կրարելուն կամ քարոզելուն ուղղված հրապարակային խոսքը, ինչպես նաև այդ նպատակով նյութ կամ առարկա տարածելը պատժվումը։ Մեզ չպետք է չկարդամ, սույն հոդվածի առաջին մասով նախատեսված առիթը, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ, իշխանական կամ ցարական լիազորությունը կամ դրանց օգտանալուց ազդեցություն օգտագործելով կամ հրապարակայնորեն ցուցադրվող ստեղծագործությունների, զանգվածային լրատվության միջոցների կամ տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործման պատժվում է ազատազրկման մոտ 4 տարի ժամկետ։ Պատվաժան դատան ես գիտում եմ, որ այս նորմատիվ իրավական նորմը ակնհայտորեն հարկսում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 3, 6, 29, 39, 41, 42 և 79 հոդվածների։ Նորմը զուրկ է իրավական որոշակյունից, նորմը իբր նպատակ ունենալով վերացնելու խտրականությունը ինքն է սերմանում խտրականություն, ինքն է սահմանապակում ազատ գործելու իրավունքը, մտքի խղճի ազատությունը և կարծիքի ազատ արտահայտումը։ Ինչու՞ է դա կարևոր, փորձեմ հակիցնել։ Հանցագործության օբյեկտը, դա անձի և կամ անձանց խմբի որոշակի իրավունքների պաշտպանությունն է, որովհետև ենթադրաբար ռասայական, ազգային, այսինքն անոթ ավելի ինչ-որ հատկանիշներով պայմանավորված, էթնիկ կամ սոցիալական ծագումով, այսինքն այս բանը է, որ մարդը ստանում է ինքնը և չի կարող հրաժարվել կամ կամովին ընտրել, կամ էլ ինչ էլ անի, մեղմնել է այս ամենի են ուղեցում է։ Այնուհետև կրոնով, քաղաքական կամ այլ հայացքներով այս արտահայտությունը դուրս է, չի կարող լինել պահպանող հասարակական հարաբերություն, ասած նրանից, որ նախ կրոնը անդրադրում է, ինչ է նշանակում կրոն, ցանկացած մի բանին հավատալ առանց վերապահության, բացի կանոնիկ և առաքյալներից ծագող եկեղեցիներից, այլ երկրներում տարածված կրոններից, այլ կնի Մուհամեդը, Բուդդաթե ինչ, մենք պետք է հաշվի առնենք, որ կրոնիկակ պետք է հասկանան նաև սատանայի պաշտությունը, մարդակերությունը, հեթանոսությունը, ասենք տաճարային բողոքության զուգորդված և մնացած, որոնք կրոն են և չինել ես ծիծաղ են առաջացնում, չէ կարող որ ծիծաղ են առաջացնում, չէ դիպուկ է ես ծիծաղը, որտև ես ծիծաղ ներամասին է, թե ինչ է պաշտպանում այս քրեական նորմը, իսկ որ կրոնով, մարդակերությունը կրոն է, պապուանորմին է, դա կրոն է, որում սովաշ չեն, ուղակ էդ մարդում ուժն են իրենց վերցնում։ Հիմա ես չարտահայտեմ, ասում իմ վրա, ես այդ մարդկանց մասին չարտահայտեմ, եթե Երևանում մի տեղ նման բան են անում։ Ես չասեմ, որ չի կարելի սա անդուրժել, թե ես դրա իրավունքը չունեմ ըստ նորմի։ Ուն քաղաքական և այլ հայացքներ, նո այլ ընդհանրապես քաղաքականը, ամբողջ աշխարհում նացիզմն է արգելված, ֆաշիզմն է արգելված, չգիտեմ, իսլամական ֆունդամենտալիզմը մեր մոտ ընդունված չի, հինդուիստական և մնացած կամ բավականին շատ քաղաքական հայացքներ, որոնք որ հայ հասարակության մեջ տեղ չունեն, չգիտեմ, արաբ-աֆրիկյան տրայբալիզմ օրինակ, չի կարող լինել դա ընդունելի չի, որովհետև նույն տրայբալիզմը պահանջում է նաև երկրագործություն և մնացած բաներ։ Ինչ է, ես չեմ կարող արտահայտվել, ատելություն, ինչու ոչ թշնամանք կամ անհանդուրժողականություն, ես ոչ մեն իրոք եմ շատ դեպքի ունեմ, պարտավոր եմ դրա մասին արտահայտվել հետողության։ Այլ հայացքներով, սա պարզապես, գիտեք, դժվար է, ինչ որ
բարգետել գրակրությանի ինչ են շեղում այլ հայացք։ Չի կարող ունան բանին էր, իմա կնդրեք ես չեմ ուզում տեն զավեշտալի օրինակների շարք բերել, հավատացեք կարող 50-100 ենց, իմա պարձպես առաս մտացելու բերել, թե այն հայացքների մասին, որոնց շուրջ յուրականչուր պատվարժան մարդ, ոչ մենք իրավունքները Երորդ, այսինքն մենք ական, ներկան, անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանված, այդ որոնք են, նորից անսահման է, որոշակի չի սա, եթե որոշակի չի, ես չեմ կարող կարծիք արտահայտել, այդ ես զրկվում եմ ազատ գործելու իմ իրավունքից, որ դեպքում ոնց, մարկային հասարակությունը այնպիսին չէ, որ դու պետք է գործես միայն եթե անմիջապես, նյութապես հարված ես ստանում քո անձին, այլ նաև քո գաղափարների, քո պատկերացումներին, քո բարոյականությանը կամ ընդհանուր ընդունված բարոյական նորմերին։ Այդ դեպքում էլ ես դու պարտավոր գործել։ Այդպես է մարդը տարբերվում կենդանուց, այլ եւ երկում դե դառնի տեսությունը։ Այսինքն այս մարդկային ունակությունների հիմնարար մերժումը, որը թույլատրված է այս նորմով, չի կարող որևէ ձև տեղավորվել իրավունքով կամ օրենքով պաշտպանվող հասարակական հարաբերության մեջ։ Տեսեք, սա օբյեկտիվ կողմն է։ Հրապարակային խոսք, ինչ է նշանակում հրապարակային խոսք, քանի անձի նկատմամբ, քանի անձի մոտ, ընտանիքի անդամների փոքր խմբով, թե չվերահսկող քանակի մարդկանց մոտ, այդ դեպքում նրանք առաջին մասը առասարակ դառնում է անհասկանալի, որովհետև երրորդ մասը դա ասում է արդեն ինչ եղանակով զանգվածային լրատվություն, այսինքն անսահմանափակ աուդիտորիայի համար, որն է սա, որտեղ ես կարող խոսել, որտեղ չեմ կարող խոսել։ Չեմ գիտական քննարկման ժամանակ ինչ-որ մի կարծիք արտահայտել նորարարության կամ ինչ-որ բան, որ կարող է ունենալ ունենալ ատելության էլեմենտներ, դա գիտություն է։ Իրավունք ունեմ ես այս կոնֆերանսի ժամանակ մի բան ասել, թե չէ, անհասկանալի, այսինքն օբյեկտիվ կողմից մարդը չգիտի ինչ վարքագիծ դրսևորի, որպեսզի կարծիք արտահայտելուց չհայտնվի այս նորմի կարգավորման տակ, սա ևս որոշակյունության խախտում է, սա ազատ գործելու իրավունքի խախտում է, մտքի և կրճի ազատության խախտում է ևս։ Սուբյեկտիվ կողմը, այս հանցակազմի պայմանում, դեթե անհնարին է նկարագրել սուբյեկտիվ կողմը, այսինքն ուղղակի դիտավորություն, անուղղակի դիտավորություն, լավ ասենք ուղղակի դիտավորությունը, մեղքի այդ տեսակը, ինչպես է հիմնավորում, որ մարդը իրականում ուզեցել է այդ ատելությունը ոչ միայն սերմանել, այդ հնարավոր է այդ ատելությունը սերմանել։ Եվ ինչ շրջանակի մարդկանց մոտ։ Այսինքն, եթե մեկ անձի մոտ դա հնարավոր է սերմանել, հնարավոր է դա հաղորդում, թե ոչ դա էլ է անհասկանալի։ Այսինքն, արարքի հանրորեն վտանգավոր հետևանքը պետք է լինի իրական, պետք է հստակ նշվի, թե հասկանալի լինի, թե ում մոտ է այդ ատելությունը առաջանում, ում նկատամ և որն է դրա հետևանքը, որն է դրա վտանգը, ինչը բացարձակապես չկա այս նորմի մեջ։ Այն այնքան է լղոզված, որ ես նորից եմ ասում, ամենա և զավեշտալի և կներեք նույնիսկ բառից համար հիմար իրավիճակը կարող է որակվել այս նորմով։ Ու կարծիքով այսքան առավել քան բավարարել տեսնելու, որ կրկնվեն այս նորմով խախտում ես ամուսենք երրորդ հոդվածը, մարդը և նրա արժանապատվությունը բարձրագույն արժեք են։ Թվում է, թե ուղղված է դրա պաշտպանության, այս նորմը բացարձակ, բացարձակ դրան ուղղված չէ։ Զուրկ է որոշակյունությունից նաև մի բանով է դիացիան 6 և 79 հոդվածներին է հակասում սահմանադրության, քանի որ հստակ չէ անձի կամ անձանց կամ միգանով, ասեմ անձանց կումբը հասկանալի չի, ովքեր է, ովքեր կարող են լինել, անձն էլ հասկանալի չի, այսինքն հիմա եթե այս պարտում պետք է օրինակ բերեմ, նույնն է պապուա Նոր Գվինեա, ես եթե ասեմ այդ պապուա ասեմ մարդ է կերել, դրան բռնեք, սատկացրեք, այսինքն ես այս հոդվածով ենթադրեմ դրական պատասխանատվության, ինչքան զավեշտի շատ չի վերջանում, որտեղ է կատարվել, որ անձ, ես այստեղ ասում եմ, անձը գտնվում է Անտարկտիդայում կամ չգիտեմ որտեղ կամ Մարսում, դա է անհասկանալի։ Խումբը, ինչ խումբ, ինչ է մարդկանց խումբ, որն է իրենց ընդհանուր շահը, ինչն է իրենց դարձնում խումբ, այս մնացած հատկանիշները, թե նաև այդ այլ հայացքները կամ չգիտեմ այլ հանգամանքները, խումբը պետք է, ակնհայտ է, որ խումբը պետք է մի իրավաճակ, որ նաև քաղաքականի օրինակը բերեմ, կամ կրոնական
զուտ աշխարհի օրենքով։ Եթե քուսակցությունը գրանցվել է, պետությունը ճանաչել է, ընդունել է իրենց կանոնադրությունը և նպատակները, ապա նորմալ է, որ ես այդ մարդկանց զուտ այդ քուսակցությունը պատկանելու համար ինչ-որ նման գործողություններ կատարեմ, պարտադրությունը այս արարքի հասկանալի կամ չէ, դուլի դա հասարակական կազմակերպություն, հատից, որի կանոնադրությունը նպատակները ընդունել է պետությունը ենթարկելով պետական գրանցման։ Այս դեպքում հասկանալի է, մնացած բոլոր դեպքերում անհասկանալի է։ Կան բավականին շատ օրինակ, ու կրոնը օրինակ, այն որ գրանցված է, որը գործում է, հա, հիմա հասկանալի է, որ պաշտպանվում է, թե գրանցվես, պետք է պաշտպանես, բայց կան բավականին աղանդներ, ընդ որում ամբողջատիրական անձը ոչնչացնող աղանդներ, որ ուտեն պետք է պայքարել, այո, պետք է ունես անհանդուրժող, որտեղ կա ավելի բարձր իրավունք, որը խախտում է այդ աղանդը, կամ այդ մարդկանց խումբը կարող է խախտել։ Այս պայմաններում, տեսեք, այս հոդվածը մարդուն դարձնում է, չէ, բանջարի նման մեկը։ Եթե դու ամեն ինչ տեսնում ես, զգում ես, բայց եթե չես կարող խոսել, որևէ դեպքում, քեզ կդատապարտեն։ Առավելևս սոցիալական ցանցի միջոցով մեկից 4 տարի կդատապարտեն։ Հասկանալի է, միգուցե նպատակը ինչ կարող է լինել նման նորմի, այն որևէ կերպ այստեղ չի պաշտպանվում, չի պահպանվում, այն պաշտպանության տակ է վերցնում ոչ իրավաճապան կամ հանցավոր, վտանգավոր, սոցիալապես վտանգավոր, ազգային անվտանգության համար վտանգավոր բոլոր անձանց և անձանց նմարատիպ խմբերը դարձնում է դրանց շահը չի գիտես ինչ պատճառով ավելի բարձր, քան դրա դեմ պայքարական այն վնասը կան կարող են հասցնել և պայքարը այդ վնասը կանխել։